Բարև ձեզ, սոցպաթեթից օգտվող քաղաքացիներին տրամադրվող ծառայությունները կավելանան, կընդլայնվի նաև շահառուների շրջանակը։ Այս փոփոխության և արցախցիների ժամանակավոր զբաղվածության ծրագրի մասին այժմ կզրուցենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Հիմա սոցպաթեթից 147,500 քաղաքացի է օգտվում։ Ինչ նոր փոփոխություններ են լինելու և ինչ ծառայություններից նրանք կարողանան արդեն օգտվել։ Որոշակի առումով նախատեսում է ընդլայնել շահառուների շրջանակը, մասնավորապես շուրջ 700-ից մինչև 900 հոգու մասին է խոսքը։ Դրանք այն պոտենցիալ սոցպաթի շահառուներն են, ովքեր մեծամասամբ օգտվել են սոցպաթից, երբ եղել են օրինակ պոհակի աշխատողներ։ Այսինքն, երբ որ պոհակները, որտեղ իրենք աշխատել են, պետական ոչ առևտրային կազմակերպությունները, վերակազմակերպման արդյունքում դարձել են հիմնադրամ, իրենք այդ իրավունքից զրկվել են, որովհետև գործող կարգավորումների համաձայն հիմնադրամի աշխատողները չեն կարող համարվել սոցպաթեթի շահառու։ Մենք այս փոփոխությունով կարելի ասել նոր կրկին վերականգնում ենք իրենց այդ իրավունքը։ Բացի այդ, կան մի շարք ոլորտների աշխատողներ, ովքեր չեն ստանում սոցպաթեթ, սակայն համանման ոլորտում այլ աշխատողները ստանում են։ Օրինակի համար, կան որոշ դեպքերում դպրոցներ, որոնք բուհերի ենթակայության տակ են գործում, սակայն չունենալով հենց իրենց առանձին կազմակերպաիրավական տեսակը, որպես պետական ոչ առևտրային կազմակերպություն, չեն օգտվում սոցպաթեթից, ինչպես օրինակ օգտվում են այլ հանրակրթական դպրոցի աշխատողները։ Այս փոփոխությունով մենք նախատեսում ենք վերականգնել իրենց համար եւս այդ իրավունքը, այս պարագայում հավասարեցնել այդ իրավունքը։ Ժողովուրդներ ստանում եք իրենցից։ Այո, իհարկե, եւ այս փոփոխությունների հիմքում նաեւ ընկած է իրենց առաջարկները, նաեւ մեր կողմից վերհանված խնդիրները։ Մենք տվյալ պարագայում մեր ունեցած գումարի սահմաններում ենք ընդլայնում եւ արկա խնդիրներն ենք լուծում, եւ այդ արկա խնդիրների լուծման համար հավելյալ ֆինանսական միջոցներ չի նախատեսվելու։ Պարոն Սարգսյան, բացի նրանից, որ ավելանում է շահառուների թիվը, արդեն գործող շահառուները կարողանան նոր ծառայություններից օգտվել։ Խոսենք դրանից, ինչ ծառայությունների մասին է խոսքը։ Շատ ճիշտ եք, մենք գործող կարգավորումների համաձայն ունենք 4 ուղղություն սոցպաթեթի գումարների ծախսման։ Մենք տվյալ պարագայում առաջարկում ենք ավելացնել ևս 2-ը և նաև մի փոքր ավել ճկունություն տալ։ Մասնավորապես նախագծով առաջարկում է, որպեսզի մեր սոցպաթի շահառուները կարողանան իրենց գումարները ուղղել սպորտային, առողջարանական, մարզային, լողավազանային և նմանատիպ այլ ծառայություններ մատուցող կազմակերպություններից օգտվելուն, այսինքն հնարավորություն են նաև առողջ ապրելակերպին ուղված ծախսը իրականացնել սոցպաթեթի գումարի շրջանակներում։ Մեկ այլ ուղղություն, որպես այդպիսին, առաջարկում է հետևյալը, որպեսզի իրենք կարողանան նաև իրենց գումարները կամ իրենց ընտանիքի անդամների գումարները, ովքեր որ սոցպաթի շահառուի ընտանիք են համարվում, կարողանան ուղղել նաև ուսումնական վարկի մարմանը։ Մենք այս պահին գործող կարգավորում ունենք հնարավորություն ուսումնական վարձի վճարմանը ուղղել, բայց ուսման նպատակով վերցված վարկի մասով չունենք, և սա ևս մեկ հնարավորություն է տալիս։ Բացի այդ, փոփոխվել են նաև թե ընտանիքի որ անդամները կարողանան օգտվել սոցպաթեթից։ Այո, և նաև ընդլայնվել են ընտանիքի անդամների շրջանակը։ Գործող կարգավորումների համաձայն ընտանիքի անդամը ամուսինն է կամ մինչև 27 տարեկան զավակը, և արդեն իսկ այդ 27 տարեկան շեմը մաքսիմալ հանվում է նախագծով, այսինքն ծնողը կարող է երեխային ուղղել այդ գումարը անկախ արդեն տարիքից։ Եվ բացի այդ, նաև ընդլայնվում է շրջանակը, և նույնիսկ կարող են օրինակ ոչ միայն ծնող ուղղել երեխայի համար, այլ նաև երեխան օրինակի համար իր գումարները ուղղել ծնողին այդ 72,000 դրամ, որը մաքսիմալ 1 տարվա համար հատկացվող գումարի չափն է։ Ինչպես նաև մենք ասում ենք հոգաբարձուները, խնամակալը, եղբայրը, քույրը, եթե իրանք մեկ հասցեում են բնակվում, հասկանալի է։ Պարոն Սարգսյան, հետ պատերազմյան դժվարությունները հաշվի առնելով, բնական է, որ պետությունը պետք է գնա ռեսուրսների սահմանափակման, խնայման։ Այս դեպքում ինչու է ընդլայնվում շրջանակը, թե այս գումարները այսպես թե այնպես մնալու են այդ մարդկանց հաշվին, անկախ դրանից նրանք կանխիկացնում են, գնում են հանգստի կամ բուժման վրա են ծախսում։ Շատ ճիշտ նշեցիք, այո, այս գումարները որպես այդպիսին յուրաքանչյուր ամիս իրենց փոխանցվում է, յուրաքանչյուր ամիս ոչ ավել քան 6,000 դրամ, և ընդհանրապես ավելացում է հնարավորությունը ծախսման ուղղությունների, ավելի ճկունություն է հաղորդվում տվյալ նախագծով, տվյալ առաջարկներով, արդեն իսկ առկա գումարի ծախսման մասով։ Պարոն Սարգսյան, այս ամենի ինչ խոսում ենք դեռ նախագիծ է, ինչ փուլում է, ուր պետք է գնա կառավարություն, ազգային ժողով, երբ վերջնական կհաստատվի։ Կառավարության որոշման համապատասխան նախագիծը արդեն իսկ ներկայացվել է արդարադատության նախարարության փորձագիտական եզրակացության։ Կարծիք ստանալուց հետո, վերջնական լրամշակելուց հետո այդ կարծիքի հիման վրա կներկայացվի վարչապետի աշխատակազմը։ Քանի որ փոփոխությունները կատարվում են և կառավարության որոշմամբ, և պետպաշտպանության զբաղվածության անձնազարգացման մասին օրենքում,
նաև այս մասով փոփոխությունները կներկայացվի այո ազգային ժողով։ Այս նախագիծը եւս գտնվում է այս պահին արտադրության նախարարությունում։ Բարձր։ Եվ երկրորդ թեման, պարոն Սարգսյան, մեկնարկել է արցախցիների ժամանակավոր զբաղվածության երկու ծրագիր։ Հիմա ինչ փուլում է, արդեն արցախցիները աշխատանք գտել են, ինչ թվեր կարող եք ներկայացնել։ Շուրջ արդեն իսկ 125 հոգու զբաղվածություն են կարողացել ապահովել եւ քանի որ գործընթացը շարունակվում է, մոտ ժամանակներ են նաեւ այդ թիմն է կավելանա, քանի որ ունենք արդեն իսկ հաշվառվածներ, ունենք իսկ հատկացված ֆինանսական միջոցներ եւ աշխատանքային պրոցեսը ակտիվ ընթանում է։ Ինչ աշխատանքների մասին է խոսքը։ Եթե խոսենք վարձատրվող հասարակական աշխատանքներ ծրագրի մասին, ապա այստեղ հիմնականում աշխատանքները բարեկարգման, բարենորոգման աշխատանքներ եւ 3 օրինակով կարող են վերել։ Կոնկրետ մեկ համայնքում իրականացնում ենք դպրոցինքից ապաստարանի վերանորոգում եւ հարակից բակի մաքրումներ, որի ներգրաված են արցախցիները։ Այո, իհարկե, բոլորը ամբողջությամբ իրականացվում են արցախցիների միջոցով։ Մեկ այլ ծրագիր ուղղված է ընդհանուր առմամբ պուրակի բարեկարգմանը եւ երրորդ ծրագիրը եւս նմանատիպ բարեկարգման աշխատանքներ է ենթադրում։ Արդեն իսկ այս 3 ծրագրում ներգրաված է 16 արցախցի մեր քաղաքացիները եւ նաեւ քանի որ վարձատրվող հասարակական աշխատանքների իրականացման ծրագրում շատ կարևոր է եղանակային պայմանները, որոշ դեպքերում հենց կարող է արդեն իսկ պլանավորած լինել իրականացնել, բայց եղանակային պայմաններով հետաձգվել, բայց ամեն դեպքում հիմնական առաջարկները ստացվել են ապրիլ եւ մայիս ամիսների համար եւ ըստ ժամանակացույցի այդ աշխատանքները իրականացվում են։ Իսկ վարձատրվող պրակտիկան։ Այո, ինչ վերաբերում է պրակտիկայի ծրագրին, ապա այստեղ հիմնականում հաշվի ենք առնում եւ գործատուի մոտ արկա թափուր աշխատատեղը եւ նաեւ բնականաբար մեր Արցախի քաղաքացիների պահանջարկը եւ ցանկությունները։ Օրինակ Գանձապա ուսուցչուի բոլոր ծրագրերը մինչև 3 ամիս տևողության իդեպ դա նշեմ, հրուշակագործ, վարսահարդար, մատնահարդար, այսինքն բազմազան են ուղղությունները որպես այդպեսին։ Հասկանալի է, շնորհակալություն հարցացրեցի համար։